Բարև ձեզ, կներեք, որ ձեր դասը մի քիչ հանգարում ենք, ինչպես եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Մենք էլ ենք լավ, քանի որ մենք շատ ենք սիրում եւ Արեգը եւ ես շատ ենք սիրում գիտար նվագել, Արեգը նվագում է։ Խնդրում եմ մի քիչ ներկայացրեք այս խումբը եւ ինչպես է այն ստեղծվել։ Ուրեմն մեր երեխաները արդեն երկրորդ տարին է, որ այստեղ դասեր է գնում գիտարի։ Երեխաները կարող եմ ասել բավականին բարձր ծրագիր են նվագում եւ հույսով եմ այսօր մենք ձեզ կներկայացնենք թե ինչ փոքրիկ արդյունքների ենք հասել այս փոքրիկ ժամանակահատվածում։ Այո, եւ արդյունքներից խոսեցինք, համերգների մասնակցել եք։ Երեխաները դեռ չեն մասնակցել, բայց մենք ուզում ենք պատրաստվել արդեն, որպեսզի այդ ուղղությունով մի քիչ սկսենք գործակցել։ Այս տարիքում բոլոր տղաները, ինչպես նաև աղջիկները, շատ են ցանկանում գիտար նվագել եւ հետաքրքիր է այդքան, որ սիրում են նվագել, հեշտ է, թե դժվար է։ Ուրեմն ասեմ, քանի որ գիտարը դա լարային գործիք է եւ բավականին դժվար գործիք է, ասեմ ձեզ, որովհետեւ եթե փոքր տարիքից են սկսում սովորել, մի փոքր դժվարություն է այն իմաստով, որ ձախ ձեռքը պիտի բավականին ստույգ սխմի լարը, որպեսզի ձայնը լավ հնչի եւ լավ ձայն ստանանք, հա։ Հետո որ սկսում են ընթալանալ գործիքի հետ, սկսում են արդեն ոնց ասեմ, գործիքը դառնում է երեխայի ոնց որ մյուս կեսը։ Սկիզբը միշտ էլ դժվար է բոլոր գործերում, բոլոր գործիքների հետ կապված, բայց գիտարի հետ կապված պարտադիր պիտի ձախ ձեռքը բավականին ուժեղ լինի, ճիշտ է, դու գիտես, որպեսզի կարողանանք լավ հնչողություն ստանալ։ Եվ բնական է աջ ձեռքը պիտի բավականին լավ տեխնիկա կարողանաս տիրապետել, տեխնիկայի հետ կապված, որպեսզի ձախ ձեռքը սխմում է, աջ ձեռքը ցույց է տալիս արդեն տեխնիկական։ Դե երեխաներն եք ասեն, դժվար է իրենց համար նվագել թե ոչ, իսկ հիմա զրուցենք։ Ողջույն։ Բարև ձեզ։ Անդ կասես։ Էդուարդ։ Քանի տարի է որ հաճախում ես գիտարը խմբակ։ Արդեն 2 տարի։ Այ ինչ ես սովորել, կարող ես մի փոքրիկ հատված նվագել։ Էդվարդ, շատ գեղեցիկ կատարում էր եւ ցանկանում եմ մի հարց տալ քեզ, հաճույքով ես հաճախում այս խմբակ։ Այո, շատ եմ սիրում գիտար եւ մանկուց երազել եմ որ գիտար նվագեմ եւ Այ ինչ ստեղծագործություններն ես սիրում, որ ոչն ես սիրում։ Գնչուական ստեղծագործությունները դուր են գալիս ինձ եւ լավ նվագում դրանք, հեշտ են ինձ համար դրանք նվագելը։ Իսկ հիմա մի փոքրիկ հատված գնչուական ստեղծագործությունից մեզ համար նվագիր։
Լավ։ Բրավո, շատ շնորհակալ ենք։ Իսկ հիմա ծանոթանանք քեզ հետ։ Ասես քո անունը։ Արգիշտի։ Ինչպես ես։ Լավ։ Քանի տարեկան ես։ 10։ Եվ դու ես 2 տարի հաճախում։ Այս 2 տարվա մեջ ինչ կարողացել եւ հասցրել սովորել։ 2 երգ, փոքրիկ նավակը, Ռուբեն Հախվերդյանի եւ Վելուդյան Իվանոյ Կրասկոյի։ Իսկ Ռուբեն Հախվերդյանի նավակը դու միայն նվագում ես թե երգում։ Երգում եմ։ Կարող ես մեզ համար նվագել եւ երգել։ Այո։ Լսում ենք քեզ։ Պատրաստեց փոքրիկ տեղան, մի ջերմակ ծեղտեր նավակ, իջեցրեց նավակը նա, գետակի ալիքների վրա։ Իմ փոքրիկ նավակ, կհասնես արդյոք ծովին կապուտակ, իմ փոքրիկ նավակ, կհասնես արդյոք ծովին կապուտակ, իմ փոքրիկ նավակ, ուր ես դու, ուր ես լողում, ուր են քեզ, ուր են տանում, գետի ալիքները խելագար, իմ փոքրիկ նավակ, կհասնես արդյոք ծովին կապուտակ, իմ փոքրիկ նավակ, կհասնես արդյոք ծովին կապուտակ, արեգակն անհետացավ, ամպերի ետևն անցավ, երկնքից անձրև թափվեց, ու փոքրիկ գետակը որորեց, իմ փոքրիկ նավակ, դու հասար արդյոք ծովին կապուտակ, թե ճանապարհին խորտակեց քամին, եւ դու քնեցիր գետի հատակին։ Հիանալի կատարում էր, շատ գեղեցիկ երգեցիր։ Ինչու ընտրեցիր հենց գիտարը, այլ ոչ թե երգը։ Գիտարը ինձ ավելի հոգեհարազատ էր եւ մանկուց ցանկացել էի գիտար նվագեի, դրա համար էլ ընտրեցի գիտարը։ Իսկ եղել է այնպես, որ տանը կարողանաս ինքդ գեղեցիկ մի ստեղծագործում դու հորինես։ Ես գրակազիլ գինայի երգն է, տենց ես գրեցի ակորդները եւ տենց սուխով հանեցի։ Ստացվեց քեզ մոտ։ Դա շատ լավ է եւ մեծ առնչընթաց է քեզ համար։ Տեսանյութը դիտելուց հետո մենք վերադարձանք եւ ծանոթանում ենք քեզ հետ։ Կասես անունդ։ Արման։ Քանի տարեկան ես։ 15։ Արման, մի քիչ պատվիր քո մասին։ Ես պարապում եմ գիտար մոտ 1 տարի, արդեն զգում եմ, որ մեծ առաջընթաց ունեմ Տաթևի շնորհիվ։ Նա թե որպես հոգեբան, թե մանկավարժ եւ կարեւորագույնը լավ երաժիշտ մեզ կարողանում է տալ լավը եւ մենք կարողանում ենք հասկանալ այս ընտիր գործիքի, այսպես ասեմ, բոլոր մանրուքները։ Ես ինքս գրում եմ բանաստեղծություններ նաեւ, բացի գիտարով երաժշտություն նվագել եմ։ Կարող ես մեզ բանաստեղծություններից որևէ մեկ արտասանել։ Երեք գուցե ցանկայի արքա լինել թագակիր եւ անունս ոսկետար դարերի մեջ շողշողար, լինեի պոետ, բանաստեղծ մարդանց մտքի ուժերի, կախարդգույնի, հնչյունի, մեծ գիտնական, գյուտարար, պատմությունը դավանենք տարբերվող մեր կյանքի, հարցականներ է շարել, հանցակազմեր մեղսածին, եւ մարդկությունն է կրում կնճիռներով ակոսված, ամոթանքը դարերի, ոչրասքող իր դեմքին։ Բրավո, խոսքեր չկան։ Իսկ գլխարկը ինչի հետ է կապված, կարելի է իմանալ։ Գլխարկը ընդհանրապես ես սիրում եմ այս ոճի հագուստ եւ այդ պատճառով հագել եմ այսպիսի ոճի մեջ, այսպես ասեմ։
Արման, դու պոետին բնորոշ հանդերձանք ես գրում եւ հետաքրքիր է երաժշտության մեջ որ ոճն ես շատ սիրում։ Ես սիրում եմ ֆլամենկո ոճը, որը բնորոշ է իսպանական երաժշտությանը, որոնց ես համարում եմ կրքոտ երաժշտություն, որոնց մեջ կա հույս, հոգի, այսինքն նվագողը թե ստեղծագործության հեղինակը նա դնում է իր ամբողջ հոգին եւ իր կյանքը այդ երաժշտության մեջ։ Դու ինքդ հոգի դնում ես երաժշտության մեջ։ Լսեք եւ կտեսնեք։ Դե դու քո հոգին արդեն պարզ է, որ դնում ես ոչ միայն քո գրած բանաստեղծությունների, այլ նաև երաժշտության մեջ։ Եվ քանի որ այսօր մենք վայելում ենք գիտարի գեղեցիկ հնչյունները, կարող ենք ձեզ խնդրել տատը մեզ համար մի գեղեցիկ ստեղծագործություն նվագել։ Իրաք շատ հիանալի կատարում եք, շնորհակալ ենք ձեզ եւ պետք է ձեր սաները ուրախ լինեն, որ ունեն այսպիսի ուսուցչուհի, որոնց կողքին կանգնած եք դուք։ Եվ շատ շնորհակալ ենք այս հաճելի զրույցի համար, ինչպես նաեւ կատարումների համար։ Վերջում ինչ կցանկանայիք ասել հեռուստադիտողներին։ Բոլորին կմաղթեի, որ ինչ նպատակ որ դնում եք ձեր դիմաց, միշտ հմուտ քայլերով շարունակեք եւ անպայման ոնց ասում են այդ ամբողջ չարչարանքը անիմաստ չի անցնում։ Մեկը եթե նպատակ ես դնում, միշտ կհասնես եւ բոլոր դժվարությունները կհաղթահարես։ Մենք հեռուստադիտողներին ասում ենք, որ կհանդիպենք ATV-ի եթերում եւ կրկին կմնանք տանը մենակ Մաշի եւ իհարկե Արեգի հետ։ Իսկ այսօրվա մեր հյուրերն էին Տաթևը եւ նրա աշակերտները։